մորեն։ Գրել էի 19-ից 10, 19-ից 12-ը 2 րոպե ուշացրել եմ։ Խնդրում եմ հավաքվեք ու տարածեք եթերը։ Բարի երեկո հայեր ջան, խնդրում եմ տարածեք եթերը, որովհետև շատ կարևոր է ու լուրը հրատապա պետք է շատ շուտ հասնի որտեղ որ պետք է։ Ողջույններս բոլորիդ, ողջույններս, տարածեք, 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 էլի տարածեք։ Տարածեք պետք է հավաքվեն։ Ինձ 10-15 րոպե առաջ ուղարկում են ուղիղ եթեր Վարդան Ղուկասյանի ուղիղ եթերներից։ Ես նստում նայում եմ եթերը, այնտեղ լսում եմ այսպիսի անուններ. Արարատի մարզի ոստիկանապետեր, Մասիսի ոստիկանապետ, Վեդիի ոստիկանապետ, Արարատի ոստիկանապետ, այսինքն այս մարդկանց մեղադրում է Վարդան Ղուկասյանը, որ այս մարդիկ կապի մեջ են արշակ չգիտեմ ինչյանի հետ, այն որ ինքանընդհատ այդ արշակին ինչ ասես ասում է։ Ուրեմն այս ամիսների ընթացքում և մասնավորապես այս վերջի ամիսը ոստիկանապետերը եղել են կապի մեջ, անձամբ ինձ հետ կապի մեջ են եղել ու բազում հարցերով են զբաղվել այս մեր քաղաքի հետ կապված, նաև գյուղերի։ Ես չեմ ուզում, քանի որ զանգեցի Վարդան Ղուկասյան ինչ պատասխանեց WhatsApp-ի համարին, որպեսի հասկանամ որտեղից է տեղեկատվությունը։ Ես տեղյակ եմ պահել ոստիկանապետերին և խնդրել և պահանջել եմ, որ շատ արագ այս հաղորդումը կամ հերքվի, կամ եթե ինչը շատ վատ ու ցավոտ կլինի մեր համար, եթե չհերքվի, ապա շարունակվի սրա շարունակությունը, այսինքն ապացույցներ եւ այլը եւ այլը, ես չգիտեմ այդ ինչ ահավոր դաժան պրոցես ա լինելու։ Ուրեմն ժամանակ ունեք, հարգելի ոստիկանապետեր, կներեք, բայց ստիպված եմ սենց խոսելու, դուք ունեք ժամանակ մինչև 21:00։ Եթե Վարդան Ղուկասյանը չհերքեց ձեր մասին այս տեղեկատվությունը, ուրեմն այս մարզը բոլորովին այլ գործընթաց է սկսում։ Ես ինքս կղեկավարեմ այդ գործընթացը, դուք ունեք ժամանակ մինչև 21:00։ Ես ձեզ ուղարկել եմ ոստիկանապետերի մասին այդ նյութը YouTube-յան, խնդրել եմ նայեք և արձագանքեք։ Աստված մի արասցե, եթե այս բարերի մեջ կա ճշմարտություն։ Ես սպասում եմ ձեր հետ կապի հաստատման, որպեսզի հասկանամ ինչա կատարվում իմ մարզում։ Ես մի քանի օր իրար հետևից գոռում գոչում եմ Բաղրամյանում փող բաժանելու մասին, մնացած տարածքներում փող բաժանելու մասին։ Ինձանից լավ գիտեք, որտեղ ոնց խիա բաժանվում։ Դեռ չունենք ձերբակալվածներ, դեռ չունենք վիդեոներ ձեր կողմից, դուք պետք է հայթայթեք։ Ես վաղուց արդեն հանձն եմ առել մարզի ամենատարբեր պաշտոնյաների աշխատանքը և անվճար աշխատում։ Հիմա ձեր աշխատելու պահն է ու շատ լավ աշխատելու պահն է։ Դուք մինչև ժամը 21-ը ունեք ժամանակ։ Կամ Վարդան Ղուկասյանը հերքում է այս լուրը, եթե սուտ ասա, կամ արդեն իրարից չնեղանանք։ Հարգելի հայեր, խնդրում եմ այս եթերը տարածեք, որովհետև ես վստահելով ոստիկանությանը և նրա աշխատանքին ու նաև պարբերաբար շնորհակալություն հայտնելով նրանցից իրենց նվիրված Հայաստանամետ աշխատանքի համար, շարունակել ենք այսպես աշխատել մեր մարզում, բայց երբեք թույլ չեմ տա որևէ մեկին, որ փորձի հանկարծ մեր մարզը ծաղրի ենթարկի, ուզում այդ լինի ոստիկանապետ, ուզում այդ լինի չգիտեմ ով, մեկ այմ համար։ Ինձ ուղարկել են բիլայնից SMS-ներ, ֆոտոշոփերը, որ բիլայնը SMS-ը անում այսպիսի նամակ, ոչ նախկին, ոչ ներկա, միասնական համար 7։ Դրա հետևից ուղարկում է եվս մի SMS, մի փոքր անձ, ասում է սխալ SMS-ը ուղարկել։ Հարգելի պատկան մարմիններ, ազգային անվտանգություն, ոստիկանության նախարարություն, ուժային կառույցներ, Նիկոլ Փաշինյան, ձեզ չի հասնում այս ամեն ինչը։ Այսինքն բիլայնը
քարոզ արշավա անում, բիլայնը քարոզ արշավա։ Ես խնդրում եմ, եթե սենց բանկա ձերբակալեք, փակեք, չգիտեմ, վերցրեք, պետականացրեք, ինչ որ բան արեք, մարդիկ նյարդային վիճակում են, ժամեր ա մնացել, որ մեր երկիրը այս թավշոտ էջը շրջի։ Աշխատեք, ժողովուրդ, աշխատեք, հերիքա։ 3 տարի նստել եք, աշխատավարձ եք ստացել, պարգևավճար եք ստացել, աշխատեք։ Մի քանի պատգամավորների ամենատարբեր հարցերով դիմել եմ։ Աստված ոչ անի, որ այդ հարցերը չստանան իրենց ուրույն պատասխանները ու լուծումները։ Ես դրանցով մինչև վերջ ես հետաքրքրվելու եմ, այնպես որ նա չի, որ օթի մեջ հարցեր ուղարկեցինք, մնաց անլուծելի։ Հիմա կանցնենք Տաշիրի մասին, պետք է խոսան, Տաշիրից զանգում են, ու գիտեք ոնց են խոսում, «Վայ, Ալինա ջան, դու ես, հա ես եմ»։ Ու Ալինա ջան, մեզտեղ վախացնում։ Ես չեմ հասկանում, Տաշիրում ով է հայտնվել, Սատանակա քաղաքում։ Այդ Տաշիրում ոստիկանապետ, ազգային անվտանգություն, մարսպետ, չկա տենց բան այդ Տաշիրում։ Ձեր ժողովուրդը վախեցածը տարեք վախճապողի մոտ, այդ ինչ օնեքց է դրանց։ Հայեր, չենք վախենում, ոչ մեկից չենք վախենում։ Արդեն հարյուրավոր նամակներ են գրել, Ալինա ջան, ու ձայնային են ուղարկել, կարող է իմանան, որ մենք չընտրենք Քոչարյան Ռոբերտին, արա չեն իմանալու։ Դուք հասկանում եք, բացառված է, ես իմ ամբողջ գիտակցական կյանքում եւ հանձնան ժողովի նախագահ եմ եղել, եւ քարտուղար եմ եղել, եւ վստահված անձ եմ եղել, եւ հանձնան ժողովի անդամ եմ եղել, երբևէ պատմության մեջ չի եղել նման բան, եթե չբացեն քո թերթիկը, քո դեմը, չբացեն նայեն, չեն կարա իմանան դու ում ես ընտրել։ Իսկ թերթիկ բացել նայելը, այդ նշանակում է արդեն հանցագործություն, որը քրեորեն պատժելի է։ Այսինքն, բացառված է, որ որևէ մեկը կարողանա իմանալ, թե դուք ում եք ընտրել, բացառված է։ Ժողովուրդ, դուս եկեք այդ վախի մթնոլորտից, երեք տեսակ ինչքան մարդ կար, հայեր, հլա հանեք գործարան, արա ցեմենտից քանի հոգի են քշել, արե քշել, գնացել են, զանգել են, ասում են Ալինա ջան, ես ինչ ըլնեմ, եթե դրանց ձեն եմ տալու։ Այն մի գործանից, այն մի Ղարաբաղից, տեսակ ինչքան մարդ բերին, մի ավտոբուսն էլ ընդ է բիզիմ դիր եղավ, ավտոբուսա գազելա, ինչա, ես չեմ հասկանում, արա դուք, լավ, նյուժելի դուք չեք կշտացել Արունից, այդ Ղարաբաղցիկին բերել, լցել էիք հրապարակ, որ ում էիք ինչ ապացուցում, Պարոն Ռոբերտ Քոչարյան, Հայաստանը քեզանից ալերգիա ունի, դրա հակա վակցինան չի ստեղծվել, դեռ չի արտադրվել, հենց կարտադրվի իմաց կտանք, չենք ուզում քեզ, հասկանում ես, Սիրուշոն չէ ուզումա, չգիտեմ, ընդեղ Մայքլ Ջեքսոնը վերակենդանանա գա Հայաստանում, երկի մեկա, քեզ էս ժողովուրդը չի ուզում, քո անունը ասոցացվում է սպանությունների մահվան արյունի հետ, չենք ուզում մենք քեզ։ Սերժ Սարգսյան, դու բազում տարիներ ունեիր, որ կարայիր լիքը բաներ փոխեիր, բայց չէ, դու քո աղբոր հետ գնացիք 50-50, Գոնսալես, չգիտեմ ինչ ալես, երեխաների արքու վաճառք, դու քո ժամանակը սպառվելա, պապի ջան, ցավը տանեմ, գնա հանգստացի, էլի շատ բան կարամ խոսամ, Ղուրբան ըլնես Ղուրբանատեղին, որ չեմ խոսում, գնա հանգստացի, թողեք այս երկիրը խաղաղ, մաքուր արդար ընտրությունների, այդ ինչքան փողեք բաժանե, նայ ոստիկանապետեր կառնեք, միլպետեր կառնեք, չգիտեմ, ընդեղ ացիապետեր կառնեք, քաղաքապետիկներ կառնեք, թե գեղապետիկներ կառնեք, ժողովրդի դեմ դուք անկարող եք, արա, կասվալտենք, կանցնենք, կգյաջենք, կանցնենք, չեք կարանալու, անցան այդ օրերը, որ ինչքան ուզեք խփեք, հիմա մենք ենք խփողը, ինչքան ուզենք խփելու ենք, հարցեր, մինչև 21:00 ժամանակ ունեք, 21:00-ան ոստիկանապետեր,
կամ Վարդան Ղուկասյանը մտնում է ուղիղ եթեր, հերքում է այս ասածը, կամ ես մտնում եմ ուղիղ եթեր, 22:00 ու ցավոտ տեսանյութ ա լինելու, լավ մնացեք։